Ali Kafuri. Kaboy, thank you. Ali Zafuri. Yotanasun Yoki Doctor, Sari Katsambet, Hasakaha Yotanasun, Professor Nariku, Matasagani Sarachina, Kap, Nerkasume, Idan Islamakan, Hadra Fellowship. Zăndrum e kvadrasvi hăstani nărka sățiță. Ușa drăsion. Ankara cortin te selec bazmice sankam. Արփայտի Ֆեդերացիայի կողմից կազմակերպված մարտեր առանց կանոնների ներկայացնում է պրոֆեսիոնալ արփայտի ֆեդերացիան Կարմիր Անկյուն Վլադիմիր
մետրով մենամարտող զույգն է, այնի չաս մետր ռինգում մենամարտից առաջտար միրականություն, հաղթանակը Հայաստանի կողմն է, որը ներկայացրեց Վլադիմիր Վիրում էին եղբորը Արդուրի դույի խանաքերից Ես համանատն է որպիսի ռիքրավիլ է պարգեպատրվան համար Հայաստանի Հանրապետության նախագահի խորհրդական պարոն Ալիք Սարգսյանի Այս հաշտանի կողմից է եվ ասամ եք պարձանակ պարտվողին